Երկչուհի Արմինկան իր հանգիստն է վայելում այս օրերին Մեքսիկայում։ Նա լուսանկարներ եւ հոլովակներ է տեղադրում միկրոբլոգի էջում եւ մակագրում է Երջանիկը։ Երկչուհին իր հանգիստը վայելում է Մեքսիկայի լավագույն հյուրանոցներից մեկում, որտեղից ուղիղ տեսարան է բացվում հանրահայտ Բանդերասի ծովածոց։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։